Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, անվտանգության խորհրդի ազգային ժողովի կառավարության հարգելի անդամներ, հարգելի պարգևատրվածներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք բոլորիդ շնորհավորել Հայաստանի անկախության տոնի արթիվ։ Իսկ ձեզ հարգելի պարգևատրվածներ, նաև պարգևներ ու կոչումներ ստանալու համար։ Դրանք ձեզ տրվում են տարբեր ոլորտներում ձեր ունեցած ավանդի համար։ Այնուհանդերձ այդ պարգևները ունեն մեկ ընդհանրություն։ Դրանք հայրենիքի գնահատականն են, կրկնում եմ, հայրենիքի գնահատականը։ Քանի որ պարգևատրվածների թիվը բավականին մեծ է, նրանց մի մասին կրկին հանդիսավոր պայմաններում պարգևները կհանձնվեն առաջիկա օրերին։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ ցավոք դեռևս ոչ բոլոր արժանավորներն են գնահատվել հայրենիքին մատուցած իրենց ծառայությունների համար։ Բայց ինչպես ասում էր Խորհրդային Միության կրկնակի հերոս, Խորհրդային Միության մարշալ Հովհաննես Բաղրամյանը, հայրենիքից նեղանալ չի կարելի։ Հովհաննես Բաղրամյանը իր ռազմական փայլուն կյանքի ընթացքում գրեթե չապրելով Հայաստանում շատ լավ գիտեր հայրենիքի գինը, պետականության անհրաժեշտության գինը, գիտեր դեռ Սարդարապատի ճակատամարտից, որին մասնակցել էր իրոք նվիրումով։ Ցավոք Բաղրամյանը չտեսավ հայրենիքի անկախությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 30-ամյակի օրը կարևոր է հայկական բանակի զինվորի ներկայությունը այս արարողությանը, մի քանի օրից Արցախյան երկրորդ պատերազմի տարելիցն է։ Այսօր այստեղ են ներկա նաև հետմահու պարգևատրվողների ընտանիքների անդամները։ Մենք բոլորս խոնարհվում ենք ձեր զավակների, ամուսիների, հարազատների հիշատակի և ձեր բոլորի առաջ։ Առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել այս պատերազմում և բոլոր ժամանակներում Հայաստանի և Արցախի համար իրենց կյանքը զոհաբերած մեր բոլոր հայրենակիցների հիշատակը։ Շնորհակալություն։ Անկախությունը ձեռք է բերվել մեր ժողովրդի հավաքական ջանքերով, բոլորի նվիրվածության ու միասնության շնորհիվ, որովհետև տիրապետող է եղել ազատ և անկախ հայրենիք ունենալու մեծ գաղափարը։ Անկախ Հայաստանը 30 տարեկան է, անցած 30 տարիներից յուրաքանչյուրը եղել է յուրատեսակ փորձության տարի։ Վերջին մեկ տարին ամենածանրն էր իր հետևանքներով, խնդիրներով, կորուստներով և երգերով։ Պատերազմից մեկ տարի անց զոհերից ու վիրավորներից բացի դեռևս ունենք գերության և անհայտության մեջ գտնվող զավակներ, սահմանային և այլ բազմաթիվ չլուծված խնդիրներ։ 30 տարվա ընթացքում մենք սովորել ենք հաղթել։ 30 տարվա ընթացքում ունեցել ենք շատ բազմաթիվ հաղթանակներ, 30 տարվա ընթացքում ունեցել ենք և տոնել ենք մեծ հաղթանակ, սակայն այդ տարիներին հաջողությունների կողքին նրանց հետ մեկտեղ նաև սխալներ են թույլ տրվել։ Մենք պետք է ուժ գտնենք հաղթարելու դրանց հետևանքները։ Ժամանակը բազմաթիվ հնարավորություն է ընձեռում։ Պետք է կարողանանք արդյունավետ տնորինել այդ ժամանակը, քանի որ այդ ժամանակը մեր ժամանակն է։ Դուք, պարգևատրվածներդ, հենց այդ մարդիկ եք, որ կարողացել եք ճիշտ տնորինել ժամանակը, այն ծառայեցնել հայրենիքին ու ժողովրդին, ստեղծել ու ստեղծագործել, աշխատել ու ծառայել, պաշտպանել սահմանները, պաշտպանել մեր ազգային ինքնությունը և արժեքները, միաժամանակ կրել այդ արժեքները, իսկ ամենամեծ արժեքը պետականությունն է։ Մենք երբեք չպետք է դադարենք մտածել անկախության և պետականության մասին։ Ունենանք, պետք է ունենանք, միշտ, պետական մտածողություն։
Պետականության ակունքները միասնության, համերաշխության եւ ազգային համաձայնության մեջ են։ Նույնիսկ երբ այդ համաձայնությունը փխրուն է, այդ փխրուն համաձայնությունը կարող է դառնալ հաջորդ հաղթանակի բանալին։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության տոնի արտիվ, թող հավեր ժապրեն Հայաստանը եւ Արցախը։ Աստված պահապան մեր ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Շնորհակալություն։